Ես որ մեկը կլնի որ սարկենք Նորին նորին եկել է շալե շապի քակել է կարմի գոտին կապել է երկենք են թոն գուզե գետնեն էլ ծիլ գուզե Shapi kakele, karmi gotin kapele, yerken ken ton kuze, getnen el tzil kuze. Այս մասը ուշտ է, լապ կնեսին։ Վերջ, գնացինք։ Ասինք էր մանը։ Բուկլե բարան անձրև էր, անձրևի խարս անձև էր, անձրևի կատաշտ է ճրով լեցուցի, անձրևի կատաշտ է ճրով լեցուցի, բուկլե բարան անձրև էր, անձրևի խարս անձև էր, անձրևի կնաբալ է։ Գիտի գրան լովա։ Հեսա գբերեմ, Ստել անութազարդ կա, բայց ես տեմ ստում, ինչի հիմա այդ։ Այդ կոմ ավելի շատ լավ ասկացվում։ Կայունը ավելի վերջում է, չէ, ամենաթույլին եմ ստացվում։ Ես զախ կոմ եմ, չէ։ Սրտի հետ ամենավերջում։ Սրտին մոտի կա, չէ, անութազարդը ես ստուգեցի։ Կա, թելանման անութազարդ։ Հիմա մենք դուժացին դուրս ենք բերում մի սավ, գուպով, հող, հող, եթե ուզմես բորմում ես այստ ենք։ Իրակոսյան ճան, կամաց պաշ, պաշ։ Հիմա։
բացի, ապե, թվերդ բացի, թվերդ բացի, դու ուժած վիճակում ես։ Պարկի, վիզը թլթող։ Հնարավորինս փորձում ենք դուժացին չանհանգստացնենք։ Եկավ հասավը դե։ Գարանը պահումա։ Հոգ, հոգ, ես այ, դու հոգ։ Դու ի՞նչն ես։ Դու անգիտակից վիճակ ես այս պահին։ Դու թող, այս ես թող։ Դու թող։